տեսնող։ Ամեն անգամ, երբ մարդը պատրաստվում է կատարել ինչ-որ գործողություն, նա պարտադիր պետք է ինքը իրեն հարցնի. Հալա, բայց լավ, հլը չեմ ասի։ Այ հիմա կասեմ, իմ մաստը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ձայներիսի կտրված ժապավենը կպցնում էին մանիկյուրով։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր նույնպես ունեցել են իրենց սոցիալական ցանցը, շքամուտքերում պատի վրա գրելով տարբեր ստատուսներ։